Բանաստեղծուհի հրապարակախոս Ռուզան Ասատրյանը Facebook-յան իր էջում գրել է. Բաց նամակ եւ կոչ արցախցիներին, ժողովրդին եւ նորերին, որ պիտի գան։ Սիրելի արցախցիներ, Արցախը Հայաստանի պաշտպանական, ռազմավարական անհրաժեշտ դարպասներից մեկն է եւ պատահաբար չէ, որ հայոց հզոր արքա, մեծ ռազմավար, քաղաքագետ եւ շինարար եւ մեր ազգային ինքնության խորհրդանշան Տիգրան Մեծը Տիգրանակերտ քաղաք կառուցեց Արցախում։ Արքան այդպես վարվեց հզոր հայքի բոլոր խոցելի սահմանային գոտիներում, ազգին եւ հետագա եկողներին պատգամելով երկրի անխախտություն։ Հասկացան, թե ոչ սերունդները, սա այլ խնդիր է։ Արդ ընտրություններ են Արցախում, խնդրին անձնական շահադիտական նպատակներով մի մոտեցեք, այլ բարձր ազգային հեռանկարային գաղափարով, հանուն Արցախի, հանուն մեր սրբալույս Հայաստանի եւ հայության փողզիջման գնալով ընտրեք ամենակարող եւ ճկուն դիվանագետին, հայրենապաշտին, Արցախի համար կյանքը չխնայող անհատին, դուք պատմություն եք կերտել։ Անխաթար է հայոց գենը ձեր ակունքներում եւ արթուն պահեք։ Արցախում իշխանությունը պետք է անցնի Արցախի համար սրտացավ մեկին, սրտացավ ոչ թե իր ժողովրդից թալանածը իր անձի համար ապահովագրելու, այլ հայոց ազգի արյունով ձեռք բերած հաղթանակներն ու ժողովրդին պաշտպանելու համար։ Արցախում գլոբալ ազգային մտածող անհատականություն պետք է ընտրվի, այո, եւ ժողովուրդն էլ գիտակցորեն կատարի այդ ընտրությունը, համոզված լինելով, որ փորձության ժամին ընտրյալը զինվորի կողքին առաջնագծում է կանգնելու, իսկ փորձությունները մեր գլխից անպակաս կլինեն, քանի որ հայոց տան մեջ պաշտոնակռիվ է, ոչ թե հայազորացում։ Մեկ անգամ որպես պատերազմի մեջ գտնվող երկիր, Տիգրան Մեծից օրինակ վերցրեք։ Արցախը ոչ թիմայնության, ոչ մանկական անկատար երազների, ոչ ոսկու, ոչ Արցախ Հայաստան ջրբաժան ստեղծելու և ստեղծողին երկիր վստահելու իրավունք չունի։ Արցախի խնդիրը ողջ հայության խնդիրն է և ձեր տրամաբանությունը բյուրեղյա պետք է լինի։ 1990-ականների Արցախյան ազատագրական շարժման օրերին ողջ հայությունը, իսկ Հայաստանը սովի, ցրտի և խավարի մեջ բռունցքվել էր Արցախի շուրջ, որովհետև Արցախի ազատագրումը մեր առաջին խոշոր հաղթանակն էր, և ամեն տիպի զրկանքների և կորուստների գնով պետք է պահպանեինք այդ հաղթանակը, որ աշխարում ապրելու մեր իրավունքը չգաղութացնեինք։ Փառք այ հերոսներին, հայոց բանակի քաջարի մարտիկներին և հայ ժողովրդին։ Կրկնում եմ, Արցախի խնդիրը համազգային խնդիր է, մանավանդ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչելու այս կարևոր ժամանակաշրջանում մեր արժանապատիվ համախմբվածությունը օդ ու ջրի նման անհրաժեշտ է։ Արցախը սխալվելու իրավունք չունի։ Միշտ հայության սիրով, Ռուզան Ասատրյան։